2011 թվականին Բեյրութում հրատարակվել է նյութեր հայաղափոխական դաշնակցության պատմության արխիվների 8-րդ հատորը։ Այս և նախորդ 3 հատորների խմբագիրն է Երևան Փամբուկյանը։ Գլենդելը երիտասարդական կենտրոնում Հոհիդա արխիվների հիմնարկի տնօրեն Վաչե Բրուտյանը հանրությանը ներկայացրեց 8-րդ հատորյակը։ Հանդիպումը կազմակերպել էր Հոհիդա հանրային կապերի հանձնախումբը և սարդարապատ գրատունը։ Հրատարակված վերջին 8-րդ հատորը վերաբերում է 1909-1911 թվականներին և ընդգրկում է 6-րդ ընդհանուր ժողովի արձանագրությունները և հարակից փաստաթղթերը։ Նախապատերազմյան ժամանակաշրջանը շատ փախտորոշ ժամանակաշրջան է մեր ժողովրդի պատմության համար, և այս փաստաթղթերը շատ կարևոր լույս կսփռեն այդ ժամանակաշրջանի անցկերու գաբակցության, որովհետև դաշնակցության պատմությունը և մեր ժողովրդի պատմությունը սերդորեն իրարու հետ առնչված են, ընդելուզված են, գայլ չէ իրար մի անչադել։ Այդ իմաստով նաև այս փաստաթղթերը պատմապաններու համար շատ կարևոր հումնիտեր են։ Փաստաթղթերի մեծ մասը գաղտնագրված են, փոխված են տեղանունները, հատորում դրված են դրանց բացատրությունները, որոնք արդեն հատուկ քաղաքական արժե եք են ներկայացնում պատմագրության համար։ Դաշնակցությունը իբրև ազդակրական պայքարի մեջ գործող ազդակրական պայքար ղեկավարող կազմակերպություն բարդավոր էր քաղաքի պայմաններով դա գործել, այդ քաղաքնաբանությունը կբանջեր, որ անուններու անձնանուններ և դեղանուններ քաղաքի լայն, և ուրեմն այս բոլոր պատասխանատվությունները, թե ով է կամ այսինչ վայրը, որ գսվի այս տեղերակի մեջ, որ վայրն է, օրինակ համար եթե գսվի Շամի շրջանը, Շամը որն է, Շամը Բասֆորականն է, բայց մեկտեղ պատմություններ չկան անշուշտ, ասիկա ասոնք հում նյութեր են պատմապաններուն համար։ Պատմական արժեքը ներկայացնում նաև տեղանունների ցանկը, շրջանների ժողովրդագրության տվյալները, դպրոցների և առաջնորդների գործունեությանը վերաբերող փաստերը։ Օրինակ տեղեկագրերից մեկից իմանում ենք, որ Տիգրանակերտի Սուրբ Կիրակոս եկեղեցին տարածքսկզբին ունեցել է դպրոց 800 աշակերտով և 25 ուսուցչով։ Նյութեր հայաղափոխական դաշնակցության պատմության շարքը շարունակական է։ Ակնկալվում է, որ այս տարվա ավարտին լույս կտեսնի ևս 1 հատոր։ Լոս Անջելեսում գիրքը կարելի է ձեռք բերել սարդարապատ, իսկ Բեյրութում համազգային գրախանութներից։ Անիտ Հաթևոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն, հատուկ երկիրն այսօրի համար։